Հայրենիք հեռուստաընկերության եթերում լուրերի թողարկումն է, բարև ձեզ։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը հանգստյան օրերին Սյունիքի մարզում էր ծանոթանալու սուբվենցիոն ծրագրերով իրականացվող միջպետական ճանապարհաշինությանը և ոչ միայն, իսկ շուրնուխում էլ նրա մասնակցությամբ նորակառույց 13 տները վիճակահանությամբ հանձնվեցին բնակիչներին։ Կապանում Փաշինյանն այցելեց սահմանամերձ Հանդ, Ծավ, Շիկահող, Սրաշեն ու Ճակատեն, որտեղ խոսեց սպասվելիք սահմանազատումից, լսեց բնակիչների բարձրաձայնած խնդիրները, այցի մանրամասները տեսանյութում։ Ավելի քան 3 միլիարդ դրամ է կառավարությունը տրամադրել Տաթևաղվանի միջպետական նշանակության 19.5 18-ական կիլոմետր ճանապարհի հիմնանորոգման համար։ Աշխատանքների ընթացքին հանրապետության վարչապետը տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարի հետ ծանոթացել է տեղում հանգստյան օրերին Սյունիք կատարած այցի շրջանակում։ Հաջորդ կանգ առ շուրնուղ բնակավայրն էր, 44-րդ պատերազմից հետո այստեղ 13 տուն անցել էր Ադրբեջանի վերահսկողության տակ։ Հունիսի 16-ին շուրնուղցիները բնակարանամուտ ունեցին, նորակառույց թաղամասում բանալիները նրանց հանձնվեցին վիճակահանությամբ։ Վերջերս կառավարությունը Կապանի մարզադաշտը հանրային գերակշռ ճանաչելու մասին որոշում էր ընդունել, այն կվերակառուցվի համապատասխանեցվելով միջազգային մրցումային չափանիշներին։ Նիկոլ Փաշինյանը Սյունիքի մարզպետի ուղեկցությամբ նաև այստեղ այցելեց ծանոթանալու կառույցի հնարավորություններին։ Քաջարանում սուբվենցիոն ծրագրի շրջանակում 240 միլիոն դրամով վերակառուցվում են պուրակներ, մարզահրապարակ և խաղահրապարակ, որում կառավարության մասնաբաժինը 50% է։ Պետբյուջեից ավելի քան 1 միլիարդ դրամ է ծախսվել Կապան, Ծավ, Մեղրի ճանապարհի 17 կիլոմետր հատվածի մասնակի նորոգման համար։ Ծավի բնակավայրում գործադրի ղեկավարը խոստացավ նոր կրթահամալիր կառուցել, որը կծառայի նաև հարևան գյուղերի երեխաներին։ Այստեղ իթիվս այլ հարցերի քննարկվեց նաև փայտե տնակների փոխարեն կառավարության կողմից իրականացվող 16 միլիոն դրամի շրջանակում անհատական բնակելի տներ կառուցելու հնարավորությունը։ Փայտե տնակների համար հատուկ կարգավորում կանենք, չնայեն դա ՀԿ-ի ինչ խնդիր ունի, ինչ չունի, մեկը դուք եք դավորում։ Հաթարնայինք համար գումարը 100%։ Արտոնություն տվեք, թող միանգամից սա ջրի։ Սրաշենցիները եւս առիթ ունեցան հանդիպելու վարչապետին եւ բարձրաձայնելու հուզող հարցերը։ Այստեղ առաջարկվեց կառավարության աջակցությամբ գյուղատնտեսական կոոպերատիվ ստեղծել։ Շարունակելով սահմանամերձ գյուղերում կանգ առնելը, կառավարության ղեկավարը հասավ ներքին Հանդ, որտեղ նոր ջրագիծ է կառուցվում Զանգեզուրի պղանձամոլիբդենային կոմբինատի հատկացրած 196 միլիոն դրամով։ Փաշինյանը հանդեցիներին խոստացան նաեւ առաջիկայում լուծել տանիքների հարցը։ Օրվա գլխավոր թեման սահմանազատումներ։ Մեր հաջորդ քայլը հետևյալն է. Սահմանազատում պետք է անել, սահմանազատում։ Հիմա ասենք օրինակ ոսկեպարում, որ սահմանազատում ենք, չէ՞ արե։ Հիմա ոսկեպարում տեսեք սենց վիճակը։ Այս տեսեք, ցանկապատը քաշած, մեր երկրի սահմանը հստակ, անվտանգությունը ապահոված, ոչ կովը անցնի, ոչ մարդ անցնի, գիշերները մարդիկ հանգիստ կլինեն, պետք է բան սահմանի, այո, նույնն էլ պետք է այստեղ անել։ Այցերը շարունակվեցին նաև Շիկահողում և Ճակատենում, ինչպես անել, որ այստեղ հազարավոր զբոսաշրջիկներ կան, հարցը նույնպես օրակարգում էր։ Վարչապետը աշխատանքային խմբով այցելեց նաև Սյունիք գյուղից Կապան տանող 4 կիլոմետր երկարությամբ միջպետական ճանապարհի շինհրապարակ, ծրագիրն իրականացվում է պետական բյուջեի միջոցներով մոտ 1.5 միլիարդ դրամի շրջանակում։ Կապանի TV-ն մանկապարտեզի շենքի վերակառուցման և տարածքի բարեկարգման համար 295 միլիոն դրամ է հատկացվել, կառավարության մասնաբաժինը 80% է։ Կապանում իրականացվում է նաև Վաչագան գետի հունի մաքրման հսկա ծավալ ծրագիր։ Վարչապետը մարզպետ Ռոբերտ Ղուկասյանի հետ հետևեց նաև այս աշխատանքներին։ Դավիթ Բեկյան խաղերը ռազմամարզական մրցույթ է, որին մասնակցում են Հանրապետության տարբեր անկյունների 14-ից 17 տարեկան պատանիներ։ Ամենամյա դարձած երրորդ խաղերը կմեկնարկեն հուլիսի 22-ին։ Մեր նկարահանող խումբն է ներկա եղել կազմակերպիչների հերթական հանդիպմանը։ Մրցակցություն, որը մեկտեղում է գիտելիքը, հավատը, ոգին և ուժը։ Դավիթ Բեկյան երրորդ խաղերի մեկնարկին շատ քիչ է մնացել։ Կապանում այս ձևաչափով ամենամյա խաղեր կազմակերպելու գաղափարը միավորել է տարբեր մասնագիտությունների տեր մարդկանց։ Դավիթ Բեկյան խաղեր հասարակական կազմակերպության համահիմնադիր Արմեն Ղազարյանի խոսքով խաղերն ունեն թե կարճաժամկետ, թե հեռահար նպատակներ։ Գլխավորը հայրենիքն ամբողջությամբ ճանաչող ու սիրող սերունդ ունենալն է։ Ինձ համար կարևոր է, որ մարդը լինի
ամբողջական, ինչ հատա նշանակում, ինքը նշանակումը պետք է լինի հոգևորապես դեպոստուն ձգտող, ինքը պետք է լինի մտավոր զարգացած, ինքը պետք է լինի ֆիզիկապես ուժեղ, ինքը պետք է հուզական աշխատակի, աշխարհի տեսակետից լինի բազմազան։ Ու ինչ հատա տալիս, մեզ տալիս հատա ամուր հայ, հոգևոր հայ, ամբողջական հայ, ու դա կարևոր է և մեր համայնքի համար, և ամբողջ Հայաստանի համար։ Մենք դրախտում ենք ապրում, ու մենք պետք է զգանք դրախտի պահապան, ու այդ դրախտը պահպանենք և մեր ներսում, և մեր շրջակայքում։ 7-օրյա մրցումներից բացի պատանիները մասնակցում են նաև Սյունիքի պատմության վերաբերյալ վիկտորինաների։ Դավիթ Հակոբյանը համոզված է, անցյալի հաղթական դրվագները բարձրացնում են մասնակիցների ոգին։ Անշուշտ շատ կարևոր է Դավիթ Բեկյան խաղերի ընթացքում մեր ապագա հայը, մեր ապագա սերունդը ճանաչելով մեր անցյալի ոգեղեն հերոսներին, նաև ունեն իր ինքնագնահատականը բարձրացնի։ Դա շատ կարևոր է և կարծում եմ Դավիթ Բեկյան խաղերի ընթացքում միանշանակ այդ ազդեցությունը կրում են ոգեղենության և այստեղից հեռանում են ինչ-որ մի բան գտած իրենց համար, ինչ-որ մի բան բացահայտած և շատ կարևոր բան հենց այն ոգեղենությունն ու ոգին։ Եթե պատմության և աստվածաշնչի վերաբերյալ վիկտորինաներում հաղթողին որոշելը հեշտ է, ապա ուժային մրցակցությունում ուժեղագույնին ընտրելու համար հարկավոր են պրոֆեսիոնալ մրցավարներ։ Արթուր Հայրապետյանը մրցավարական թիմն է ղեկավարում, ընդգծում կարևոր գործոնն անաչառությունն է։ Ամեն ինչ ոչ թե իրենց հրահանգիչներն են որոշում, այլ մասշտական պրոֆեսիոնալ կազմ է որոշում։ Մենք մեր կազմով փորձում ենք մաքսիմալ անաչառ լինենք։ Անգամ այնպես եմ անում, որ մենք ընթացիկ խաղերի ընթացքում չիմանանք արդյունքների մասին, այսինքն ամբողջական արդյունքների մասին, ու արդյունքների վերջում մեր համարել է անակնկալ, որ թիմն է առաջի տեղ զբաղեցրել, մենք ընդհանրապես արդյունքներ ենք վերցնում ու ներկայացնում, մնացածը արդեն վերջում բոլորով հաշվում են։ Դավիթ Բեկյան խաղերին մասնակցում են Հանրապետության տարբեր մարզերից ժամանած թիմեր։ Մասշտաբային մրցակցությունը նաև չափազանց ծախսատար է։ Կազմակերպիչների խոսքով պահանջվող միջոցները գրեթե հավաքվել են։ Սյունիքի ամենախոշոր ձեռնարկությունը Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատը։ Դեռևս 2023-ից է դրամական միջոցներ տրամադրում Դավիթ Բեկյան խաղերին, դառնալով վարակիչ օրինակ մարզի մյուս գործարարների համար։ Առաջին հերթին կշեշտեմ ԱՄՆ-ի ազգային զարգացման հիմնադրամը։ Հիմնադրամը ոչ միայն ֆինանսապես է Ազաչին խաղերից սկսած մեր կողքին եղել, այլ նաև հանդիսացել է Դավիթ Բեկյան խաղերի համակազմակերպիչը։ Երկրորդ խաղերի և երրորդ խաղերի գլխավոր հովանավորներից է Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատի հիմնադրամը, ինչպես նաև Մարիլա ընկերությունը մեզ արդեն 2 տարի աջակցում է։ Այս տարի ուրախ ենք շեշտել, որ ունենք ևս մեկ կարևոր գործընկեր՝ Սյուն բարեգործական հիմնադրամը, որոնք Ամերիկայում բնակվող մեր հայրենակիցների կողմից ստեղծված հիմնադրամն է, և ապրիլ նախաձեռնությունը, որի ընթացքում անհատները իրենց նվիրաբերությունն են ցուցաբերում նախաձեռնությանը, այս տարի ամբողջ հասույթը տրամադրվել է Դավիթ Բեկյան խաղերին։ Հուլիսի 22-ին կմեկնարկեն Դավիթ Բեկյան երրորդ խաղերը, Սյունիք բերելով տասնյակ պատանիների Հայաստանի Հանրապետության տարբեր անկյուններից։ Կառավարությունը հունիսի 14-ին իստում հաստատել էր Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված ընտանիքների բնակարանային ապահովման պետական աջակցության ծրագրի կարգը։ Առաջին փուլն արդեն մեկնարկել է աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության ներկայացուցիչ Գայանե Ղարագոզյանը ներկայացրեց ծրագրից օգտվելու կարգը։ Հունիսի 15-ից մեկնարկել է Արցախից բռնի տեղահանվածներին բնակարաններով ապահովելու ծրագիրը։ Բնակարանի կամ անհատական բնակելի տան ձեռքբերման հավաստագիր ստանալու համար առաջին փուլի պայմաններին բավարարող շահառուներն արդեն կարող են նախարարության կայքեջում լրացնել առցանց դիմումները։ Աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության տարածքային ստորաբաժանումների առանձին ստորաբաժանումները համակարգող Գայանե Ղարագյոզյանը լրագրողների հետ զրույցում ասել է, որ առաջին փուլով ներկայացվում են ընտանիքի անդամների անձնագրային տվյալները, նշելով նրանց արյունակցական կապը։ Ծրագրից օգտվելու համար կարևոր պայման է Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն ունենալը։ Հարթակը 2 օր առաջ է գործարկվել և հնարավոր են որոշակի տեխնիկական խնդիրներ։ Կխնդրեմ բոլոր առաջացած խնդիրների դեպքում սքրինշոթերը ուղարկվեն աշխատանքի սոցիալական հարցերի նախարարության պաշտոնական Facebook-յան էջին, որպեսզի համապատասխան մասնակիցները շատ արագ անդրադառնան այդ խնդիրներին և արագ կարգավորեն, եթե իհարկե այդպիսիք կլինեն։
Նույնականացումները հաստատվելուց հետո ընտանիքը նշված էլեկտրոնային հասցեով ստանում է QR կոդը, որով էլ տրամադրվում է հավաստագիրը։ Դիմումի չընդունման դեպքում շահառուի էլեկտրոնային հասցեով ուղարկվում է նամակ, որում նշվում է մերժման հիմքը։ Եվ եթե լրացուցիչ ստուգումների կարիք է լինում, արդեն շահառուները այդ դիմումին կծում են անհրաժեշտ հիմքերը, որովհետև հնարավոր է, որ օրինակ լինեն երեխաների ծննդյան վկայականներ, որոնք այս պահին թվայնացված չլինեն, եւ հնարավոր չլինի նույնականացնել երեխա ծնող կապը, հնարավոր է գույքի եւ ցանկացած այլ տեսակի անհամապատասխանություն բազաներից ստացված տեղեկատվության եւ իրականության, եւ այստեղ լրացուցիչ կկծվեն համապատասխան հիմքերը, կգնա երկրորդ փուլի ստուգումներ, եւ արդյունքում եթե պարզվի, որ որոշակի խնդիրներ են եղել ստուգումների փուլում, հայտը կհաստատվի կամ արդեն վերջնական հայտը կմերժվի։ Բնակապահովման ծրագիրն իրականացվում է 3 բաղադրիչով։ Առաջինը բնակարանի բնակելի տան ձեռքբերումն է, որն արդեն մեկնարկել է։ Այս փուլում առաջնահերթությունը տրվում է զոհվածի, կերակրողին կորցրածի, հաշմանդամության առաջին կամ երկրորդ խմբի անդամ, երկու եւ ավելի անչափահաս երեխաներ ունեցող ընտանիքներին։ Երկրորդ փուլով, որը կմեկնարկի հուլիսի 15-ից, կարող են դիմել երկրորդ բաղադրիչին հավակնորդները, այսինքն անհատական բնակելի տան կառուցապատում ցանկացողները։ Այստեղ պետք է հիշեցնեմ, որ եթե շահառուները ընտրում են այդ տարբերակը, ապա այստեղ պարտադիր է, որպեսզի կառուցապատումն իրականացվի քաղաքաշինության կոմիտեի կողմից նախապես հաստատված եւ հրապարակված նախագծահաշվարկային տիպային փաստաթղթերի հիման վրա, եւ կառուցապատումը պետք է իրականացվի բացառապես Հայաստանի Հանրապետությունում լիցենզավորված շինարական կազմակերպության կողմից։ Երրորդ բաղադրիչը, որի շրջանակում առցանց դիմումների ընդունման գործընթացը կմեկնարկի օգոստոսի 1-ից, դա գործող հիպոթեքային վարկի մարման աջակցության բաղադրիչն է։ Այսինքն, բոլոր այն ընտանիքները, ովքեր 24 թվականի մայիսի 16-ի դրությամբ ունեն գործող հիպոթեքային վարկ, ծրագրի պահանջներին բավարարող վարկ, ապա նրանց դեպքում աջակցությունը կարող է ուղղվել հենց այդ վարկի մարմանը։ Երկրորդ փուլում կընդգրկվեն երկու անչափահաս տան կառուցման դեպքում մեկ անչափահաս ունեցող ընտանիքները։ Ծրագրի մեկնարկը կտրվի 2026 թվականի հունվարի 1-ին, իսկ երկրորդ փուլը կմեկնարկի 2027 թվականի հունվարի 1-ին։ Բնակապահովման ծրագրից չեն կարող օգտվել նրանք, որոնք արդեն օգտվում են Քաշաթաղի ծրագրից։ Եթե դիմողի ընտանիքի անդամներից որևէ մեկը Հայաստանում սեփականության իրավունքով բնակարան կամ բնակելի տուն ունի, ապա այս դեպքում նրա դիմումը ևս կմերժվի։ ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարը հայտարարել է, որ Դաշինքի երկրները բանակցություններ են վարում մեծ քանակությամբ միջուկային զենք ծավալելու եւ այն պատրաստության վիճակի բերելու շուրջ։ Ստոլտենբերգը դա պատճառաբանել է Ռուսաստանի եւ Չինաստանի կողմից սպառնալիքներով։ Նա նշել է, որ ՆԱՏՕ-ն պետք է միջուկային զինանոցը ցույց տա աշխարհին, որ հստակ ուղերձղի թշնամիներին։ Միջազգային մյուսնորությունները տեսաշարով։ Միջուկային զենքի մասին Ստոլտենբերգի հայտարարությունը լարվածության նոր սրացում է, Դմիտրի Պեսկով։ Հունգարիայի արտաքին գործերի նախարարության ղեկավար Պետեր Սիարտոն Շվեյցարիայում Ուկրաինայի նվիրված կոնֆերանսի ժամանակ առաջարկել է միջնորդական ծառայությունները Ռուսաստանի ցանկացած հաղորդագրություն փոխանցելու հարցում, քանի որ Հունգարիան Եվրամիությունում վերջին երկիրն է, որ չի խզել հարաբերությունները Ռուսաստանի հետ։ Իսրայելի վարչապետ Բենյամին Նեթանյահուն քննադատել է զինվորականների հայտարարած պլանները համենօրյա մարտավարական դաթարներ իրականացնել Գազայի գլխավոր ճանապարհներից մեկի երկայնքով Պաղեստինյան անկլավին օգնության մատակարարումը հեշտացնելու համար։ Եվրամիության երկրների ղեկավարները Բրյուսելում ոչ պաշտոնական հանդիպման ժամանակ հանդես են եկել Եվրահանձնաժողովի ղեկավար Ուրսուլա ֆոն դեր Լայենի լիազորությունները երկրորդ հնգամյա ժամկետով երկարացնելու օգտին։ Թուրքիայում Կուրբան Բայրամ տոնին զոհաբերության արարողության ժամանակ վիրավորվել է 16,000 մարդ։ Մարզական անցուդարձից Հայաստանի բասկետբոլի հավաքականն այս օրերին ուսումնամարզական հավաքի անցկացնում ԱՄՆ-ում, որի շրջանակում նաև ընկերական մրցաշարի կմասնակցի։ Մեր ընտրանին հունիսի 21-ին Լոս Անջելեսում ընկերական խաղ կանցկացնի Գվատեմալայի, իսկ հունիսի 23-ին Իռլանդիայի հավաքականի հետ։ Մարզական մյուսնորությունները հաջորդիվ։ Եվրո 2024-ի խմբային փուլի առաջին տուրում Անգլիայի հավաքականը Ջուդ Բելինգհեմի խփած միակ գոլի շնորհիվ նվազագույն հաշվով առավելության հասավ Սերբիայի նկատմամբ։ 38-ամյա պաշտպան Սերխիո Ռամոսը երկկողմ համաձայնությամբ խզել է պայմանագիրը Սևիլիայի հետ և ստացել ազատ գործակալի կարգավիճակ։
Դորտմունդի Բորուսիայից հեռացած Մաթս Հյումելսը կարիերան կարող է շարունակել Ռոմայում, որի գլխավոր մարզիչ Դանիելե Դե Ռոսին անձամբ է խնդրել ֆուտբոլիստի տրանսֆերը։ ATP-ն հրապարակել է թենիսիստների վարկանիշային թարմացված Աղյուսակը, որը գլխավորում է իտալացի Յանիկ Սիները, նրան հաջորդում են Կարլոս Ալկարասը և Նովակ Ջոկովիչը։ Եղանակի մասին. Հունիսի 18-ին շրջանների զգալի մասում սպասվում են անձրև և ամպրոպ, առանձին վայրերում ինտենսիվ, հնարավոր է նաև կարկուտ, օդի ջերմաստիճան նեապես չի փոխվի։ Ծանոթացեք եղանակին առավել մանրամասն, ցտեսություն։